Երևանն ու Թեհրանը փաստաթուղթ են պատրաստում փոխգործակցության, մյուս կողմից Իրանում գիտեն Վաշինգտոնը կարող է արդար չխաղալ, թրիփի իրանական ռիսկերը։ Ալիևի հերթական առուծախը, չոր հաշվարկն ու եվրոդոլարների մեծ ախորժակը, խաղում է Բրյուսելի հետ, թելադրում է Բաքվի կանոնները։ Ամերիկյան F-35 կործանիչները Թրամփը Էրդողանին կվաճառի, մեծանում է Թուրքիայի տարածաշրջանային կշիռը, սուրն ուղղված է դեպի Մոսկվա։ Խաղաղության եվրոպական կոչերն ու ադրբեջանական լայնամասշտաբ զորավարժությունները։ Ազգային ժողովի էթիկայի հանձնաժողով կստեղծվի, падգամավորի պահվածքն ու վարքագիծը օրենքով սևով սպիտակի վրա կգրվի։ Արտահանման ճակատագիրն անորոշ է, ներսում գինը կոպեկներ, Նազերվան Վարունգ ու Անահիտ Լոլիկ մշակելը էլ շահեկան չէ։ Ոչ միայն կպատժեն, այլ նաև կդաստիարակեն հանցագործ անչափահասների վերասոցիալականացման նոր մեխանիզմները։ Կարծել է Փաշինյանն է, պարզվել է պրանկերներ են, մի հեռախոսազանգի պատմություն։ Հայկական վարորդական իրավունքը Միացյալ Էմիրություններում, արաբականն էլ այստեղ անխոչնդոտ կճանաչվեն։ Եվ այրուծին քնեցրին չարտնացավ կենթանաբանականի պարզաբանումը, կենթանապաշտպանների արձագանքը։ Սա ժամի հիմնական թողարկումն է, ես Տիգրան Գուրգենյանն եմ, բարև ձեզ, բարի գալուստ։ Դրամաբանական է, որ Իրանը ունի մտահոգություններ թրիփ նախագծի իրագործման հետ կապված, չէ որ այստեղ ամերիկյան անմիջական ներկայություն կա։ Հայաստանում Իրանի արտակարգ եւ լիազոր դեսպանն է լրագրողների հետ զրույցում մանրամասնել պաշտոնական Թեհրանի մտավախությունները, խոսել ռիսկերի կառավարման անհրաժեշտության մասին, պատմել նաեւ թե ինչ երաշխիքներ ու հավաստիացումներ են լսել պաշտոնական Երևանից։ Հայաստանի համար ապաշրջափակման ծրագիր, որը կբացառի Իրանի համար հնարավոր ռիսկերն ու սպառնալիքները։ Հայաստանում Իրանի դեսպանը նկատի ունի Թրամփի ուղի նախագիծը, այն ըստ Շիրլողամի ԱՄՆ-ի ներկայության դեպքում պետք է կառավարելի լինի։ Իրանի անհանգստությունը իր սահմանների մոտ ամերիկացիների ներկայության վերաբերյալ միանգամայն լեգիտիմ է եւ տրամաբանական։ Այդ մտահոգություններին պետք է հստակ պատասխան տրվի։ Ըստ դեսպանի, Իրան-հայկական հարաբերությունների օրակարգում պետք է լինեն ռիսկերի կառավարման ու TRIP նախագծի հնարավոր իրականացումից բխող մարտահրավերների հաղթահարման հարցերը։ Դիվանագետի ձևակերպմամբ Հայաստանի իշխանությունները հավաստիացրել են, որ նախագծի իրականացման դեպքում Իրանի համար որևէ մարտահրավեր չի ստեղծվի։ Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև հուշագրի ստորագրումից հետո Վաշինգտոնը բազմիցս խախտել է դրա դրույթները։ Իրանի մտահոգությունը իր սահմանների մոտ ամերիկացիների ներկայությամբ միանգամայն օրինաչափ եւ տրամաբանական է, եւ դրան պետք է հետևի հստակ արձագանք։ Հայաստանն ու Իրանը էներգետիկ ոլորտում համագործակցության ընդլայնման վերաբերյալ նոր գաղափարներ են քննարկում։ Շիր Ղոլամին հայտնեց, որ Հայաստանի եւ Իրանի միջև ներկայում շարունակվող քննարկումները վերաբերում են էներգետիկ ոլորտում համագործակցության տարբեր ուղղություններին, այդ թվում գազի, նավթամթերքի ոլորտներին, ինչպես նաեւ էներգետիկ ռեսուրսների տեղափոխման, տարանցման համագործակցության հարցերին։ Հաշվի առնելով այն իրականությունը, որ Հայաստանին մի կողմից հարևան է Իրանը, որը նավթի եւ գազի պաշարների տեսանկյունից երրորդ երկիրն է աշխարհում, նաև հյուսիսում կա Ռուսաստանը, որը եւս այս ոլորտում ազդեցիկ երկրներից է։ Կարծում եմ տարածաշրջանում առկա այս ամբողջ ներուժը միմյանց փոխլրացնելով կարող է Հայաստանը վերածել էներգետիկ ոլորտում տարանցման յուրահատուկ օղակի։ Նախատեսվում է, որ առաջիկայում Փաշինյանը կայցելի Իրան, դեսպան Շիր Ղոլամին տեղեկացրեց, որ Երևանն ու Թեհրանը կստորագրեն փաստաթուղթ, որը նոր հնարավորությունների պատուհան կբացի երկու երկրների միջև հարաբերությունների հետագա զարգացման համար տարբեր ոլորտներում, այդ թվում քաղաքական, տնտեսական, անվտանգության եւ պաշտպանության ոլորտներում։ Փաստաթուղթն ըստ դիվանագետի գտնվում է ուսումնասիրման եւ կազման փուլում։ Ըստ դեսպանի քայլեր են ձեռնարկվում հնարավորինս շուտ ավարտել այդ փուլը եւ անցնել ստորագրման փուլին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Եվրոպական միությունը Հայաստանի ու Ադրբեջանի իշխանությունների հետ քննարկում է, թե ինչպես կարող է Բրյուսելը լավագույնս աջակցել Հարավային Կովկասի հաղորդակցային երթուղիների զարգացմանը։ Այս մասին Երևանում հայտարարել է Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ հատուկ ներկայացուցիչ Մագդալենա Գրոնոն։ Պաշտոնյան ասել է, թե Բրյուսելը տարբեր միջոցներով եւ ձևերով աջակցում է Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին։
Իհարկե կա քաղաքական աջակցություն Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարություններին, քանի որ նրանք առաջ են տանում խաղաղության գործընթացը, բայց կան նաեւ ջանքեր աջակցելու առանձին ուղղություններին, որտեղ քննարկումները շարունակվում են, որոնք կարող են օգուտ բերել երկու կողմերի մարդկանց։ Այսպիսով մենք իհարկե որպես դրա մաս դիտարկում ենք, թե ինչպես կարող ենք լավագույնս աջակցել նաեւ մարդասիրական հարցերին եւ այդ առումով ականազերծումը գլխավորն է։ Եվրամիությանն իհարկե պատիվ չի բերում մտերմիկ հարաբերություններ ունենալ մի երկրի հետ, որի ներսում մարդու իրավունքները տեղ ու դեր չունեն, բայց ինչպես ասում են, փողերը չեն բուրում։ Միջին միջանցքում Ադրբեջանը անփոխարինելի դեր ունի, սա լավ գիտակցող Ալիևի ոտքերը հողից կտրվել են։ Արդեն ցուցակ է գրել, թե եվրադոլարները որ ուղղությամբ է ծախսելու։ Ադրբեջանը չգնաց Եվրոպա, Բրյուսելը եկավ Բաքու։ Եվրահանձնաժողովի նախագահ ֆոն դեր Լայենի այցից հետո ադրբեջանական քարոզչամեքենան է թեզ նորակարգ նետել։ Բաքվի ինքնավստահությունն արդեն մինչև իսկ մայրցամաքների սահմաններն է հատում։ Համոզված են, որ Ռուսաստանին ու Իրանին խաղից դուրս թողնելուց հետո Եվրամիությունը նույնիսկ փոքրինչ ուշացումով է հասկացել միջին միջանցքում իրենց անփոխարինելի դերը։ Ադրբեջանը շատ լավ գիտի, որ Եվրամիության համար ինքը շատ կարևոր գործընկեր է Հարավային Կովկասում, բայց Ադրբեջանում կարծում են, որ Եվրամիությունը Ադրբեջանին շատ մոտ չի թողնի, հաշվի առնելով այդ երկրում մարդու իրավունքների վիճակը եւ այլն։ Ադրբեջանը ի տարբերություն Հայաստանի եւ Վրաստանի մի առավելություն ունի։ Այդ միջին միջանցք կոչվածը ինչպես էլ անցնի, անպայման Ադրբեջանի տարածքով անցնելու է։ Եվ Ադրբեջանը շատ լավ հասկանալով այս ամենը փորձում են իրենց գինը բարձրացնել, ավելի բարձրացնել իրենց դերը, իրենց կշիռը Եվրամիության համար։ Բաքվի բռնապետը եվրադոլարների պահանջ ունի արևմուտքից, միջին միջանցքը գա, հասնի Ադրբեջան, թանկ կնստի եվրոպացիների վրա։ Ալիևը ճանապարհի կանաչ լույսը կվառի, եթե Բրյուսելը ֆինանսավորի ադրբեջանական ենթակառուցվածքները, այդ թվում փող տա Հայաստանի ինքնիշխան տարածքով կոնկրետ Սյունիքով անցնող իրենց ձևակերպմամբ այսպես կոչված արևմտյան Զանգեզուրի ճանապարհների համար։ Իսկ ականազերծման վերջին միլիոնների խոստումը, որը Ուրսուլա ֆոն դեր Լայենն իր հետ Բաքու հասցրեց, Ադրբեջանից արդեն պաշտոնապես են հայտարարել, կօգտագործեն օկուպացրած Արցախը ոտքի կանգնեցնելու համար։ Նույնիսկ պնդում են, թե Բրյուսել-Բաքու դրամական այս տրանզիտը հերթական վկայություններից է, որ Եվրոպան Հարավային Կովկասի նոր իրողությունների հետ այլևս հաշտ համերաշխ է։ Նույնիսկ եթե չհաշտվել Եվրամիությունը միշտ հումանիտար ականազերծման նպատակների համար գումարներ հատկացրել է Ադրբեջանին, նախկինում էլ, հիմա էլ, այնպես որ բեցաշվով մեկը մյուսի հետ կապ չունի։ Նույնիսկ եթե պատերազմը չավարտվեր, էլի գումարներ կհատկացվեր Ադրբեջանին ականազերծման ծրագրերի համար։ Հարավային Կովկաս եվրաչինովնիկների վերջին այցելության ամբողջական պատկերն Ադրբեջանում հավաքում են ամփոփելով ֆոն դեր Լայենի երևանյան հանդիպումները։ Բաքվում վստահ են, որ Հայաստանի իշխանությունների հետ այս շփումը կարճատև էր, հետևապես նաև անարդյունավետ։ Ի տարբերություն Ալիևի, Փաշինյանին Եվրահանձնաժողովի նախագահը շնորհակալություն չհայտնեց տարածաշրջանում հաստատված խաղաղության համար։ Այստեղ մեր մայրաքաղաքում միայն խոստումներ թողեց ու հեռացավ, այն էլ բացառապես հակառուսական տրամաբանության շրջանակում։ Ես չէի զգանք համապատասխան տարբեր օրակարգերով էին։ Ադրբեջանի հետ կապված այլ օրակարգեր են, որոնք որ պետք չէ, այսպես համեմատել մեկ կշերտի վրա դնել տարբեր արդյունության վրա, տարբեր բանակցություններ եւ տարբեր պայմանավորվածություններ եւ պետք չէ այսպես բոլորին ամեն ինչ մեկ պրիզմայով նայել։ Տարբեր գործընթացներ են դերանում։ Եվրոպայից շնորհակալական խոսքեր ի դեպ Ալիևը ֆոն դեր Լայենի հետ հանդիպմանը ստացավ ոչ միայն Հայաստանի հետ խաղաղության, այլև մեր երկիր էլեկտրաէներգիա եւ դիզ վառելիք մատակարարելու պատրաստակամության համար։ Բաքվի փորձագիտական համայնքն էլ թեզ է շրջանառում, որքան Հայաստանն Ադրբեջանից կախված լինի, այնքան օգուտն իրենցն է։ Ահա խաղաղության շուրջ ադրբեջանական պատկերացումների առավելագույնը։ Էդուարդ Պողոսյան, Ժամ լրատվական։ Ադրբեջանը ցամաքային զորքերի խոշորամասշտաբ զորավարժություններ է անցկացնում ըստ տարածված պաշտոնական հաղորդագրության կոմանդոսների, մոտոհրաձգային, մեքենայացված եւ հրետանային բրիգադների, ինչպես նաեւ ապահովման զորամասերի անձնակազմի հետ մեկտեղ զորավարժություններին մասնակցում են նաեւ զորահավաքներում ներգրավվածները։ Եվրամիությունն այսօր Հայաստանին է փոխանցել 20 տոննա կշռող վտանգավոր տարածքներում ականազերծման աշխատանքների համար նախատեսված ժամանակակից հեռակառավարվող մեքենա։ Եվրամիության նվիրված ռոբոտիզացված տեխնիկան օգնելու է առանց մարդկանց կյանքը վտանգելու անվտանգ ու արդյունավետ մաքրել երկրի ականապատված հատվածները։ Նշվում է նաև, որ մեքենան օգտագործվելու է Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանի սահմանազատման գործընթացում, ապահովելով աշխատանքների իրականացումը սահմանային վտանգավոր գոտիներում։
Հիմնականում տարածքները գյուղատնտեսական կամ արոտավայրերի համար նախատեսված տարածքներ են, ինչպես նաև շատ ենթակառուցվածքներ գտնվում են աղտոտված տարածքներում։ Տարածքների մաքրման արդյունքում հնարավորություն կլինի եւ վերականգնել եւ ենթակառուցվածքները եւ շահագործել գյուղատնտեսական նպատակով մեր պիտանի հողերը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մտադիր է թուրք գործընկերոջը Ռեջեփ Թայիփ Էրդողանին վաճառել 5-րդ սերնդի F-35 կործանիչներ։ Քաղաքագետների եւ վերլուծաբանների գնահատմամբ Թուրքիան ՆԱՏՕ-ի, մասնավորապես ԱՄՆ-ի համար դարձել է առանցքային դերակատար Ռուսաստանին եւ Չինաստանին զսպելու ռազմավարության շրջանակում։ Փորձագետների մի մասը կարծում է, որ Ռուսաստանի եւ Արևմուտքի դիմակայությունն արդեն ՆԱՏՕ-ի ռազմական պլանավորման առանցքային ուղղություններից է։ Նրանց գնահատմամբ Արևմուտքը փորձում է կոշտ քաղաքական եւ ռազմավարական գործիքներով սահմանափակել Ռուսաստանի ազդեցությունը տարածաշրջանում, ինչին հավանաբար կհետևի Մոսկվայի կոշտ հակազդեցությունը, ընդհուպ մինչև ռազմական էսկալացիա։ Այն որ Թուրքիայի կշիռը կաճի եւ այն որ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը այդ թվում մեր նկատմամբ ավելի արդյունավետ եւ ավելի ակտիվ կլինի, դրան կասկած չունենանք։ Մուրճի եւ սալի արանքում ենք հայտնվել եւ լավ կլինի, որ կարողանանք անվնաս դուրս գալ կոշտացող հակամարտությունից։ Կհաջողվի դա մեծ թե ոչ, քիչ հավանական եմ համարում, որովհետեւ ներքաղաքական դաշտում են այդ հակամարտությունը ընթանում է եւ սրման միտումներ ունի։ Հիմա փոքրիկ դադարային մասին, թե ինչ ունենք հաղորդման երկրորդ հատվածում։ Ազգային ժողովի էթիկայի հանձնաժողով կստեղծվի, պատգամավորի պահվածքն ու վարքագիծը օրենքով սևով սպիտակի վրա կգրվի։ Արտահանման ճակատագիրն անորոշ է, ներսում գինը կոպեկներ, Նազերվան Վարունգ ու Անահիտ Լոլիկ մշակելը էլ շահեկան չէ։ Ոչ միայն կպատժեն, այլ նաև կդաստիարակեն հանցագործ անչափահասների վերասոցիալականացման նոր մեխանիզմները։ Սա ժամի հիմնական թողարկումն է, բարի վերադարձ։ Թեհրան-Վաշինգտոն փոխհրաձգության մասին ԱՄՆ հարվածներին պատասխանելով Իրանի ռազմածովային եւ ավիատիեզերական ուժերը անօդաչու թռչող սարքերով եւ հրթիռներով հարձակվել են Բահրեյնում եւ Քուվեյթի Ալի Ալ-Սալեմ ավիաբազայում տեղակայված 85 ռազմական օբյեկտների վրա։ Մինչև այդ Վաշինգտոնից արդեն հրահանգել էին հզոր հարվածներ հասցնել Իրանի ավելի քան 80 թիրախների։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Անկարայում լրագրողների հետ զրույցում անդրադառնալով Իրանի հետ ձեռք բերված 60-օրյա հրադադարին եւ Ամերիկա-Իրանյան բանակցությունների շարունակման հավանականությանը հայտարարել է, որ իր կարծիքով ամեն ինչ ավարտված է։ Սպիտակ տան առաջնորդը հնչեցրել է կոպիտ որակավորումներ Իրանի հասցեին։ Նրանց հետ գործ ունենալը պարզապես ժամանակի կորուստ է, նրանք հիվանդ են, նրանց հետ ինչ-որ բան այն չէ։ Մենք ասացինք գնացեք եւ զբաղվեք ձեր հուղարկավորություններով, բայց դրա փոխարեն նրանք երեք սկսեցին հրթիռներ արձակել եւ հարձակվել նավերի վրա։ Այդ պատճառով մենք նրանց անցած գիշեր շատ կոշտ հարվածեցինք։ Ես նրանց ասել եմ, ամեն անգամ, երբ դուք հարվածում եք, մենք պատասխան հարված ենք հասցնում, բայց քանի որ նրանք կեղտոտ խաղացողներ են, նրանք հարձակվում են բոլորի վրա։ Մենք նրանց չենք սիրում, ես նրանց չեմ սիրում։ Նրանք չար մարդիկ են եւ հիվանդ, եւ մենք պետք է ազատվենք նրանցից։ Նրանք քաղցկեղ են։ Իսկ գիտեք, թե ինչ պետք է անել։ Քաղցկեղը պետք է հեռացնել դեռ սկզբնական փուլում։ Կատարվածը արդարացրել է նաև Հյուսիսատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից առաջ լրագրողների հետ զրույցում Պաշտոնյան ասել է, թե Իրանին հասցված ԱՄՆ-ի վերջին հարվածները այլ կերպ քան անհրաժեշտ չես անվանի։ Ես դրանք բացարձակապես անհրաժեշտ եմ համարում։ Այն բանից հետո, երբ նավերը ենթարկվեցին հարձակման, ես առանցքային եմ համարում, որ ԱՄՆ-ն պատասխանեց դրան։ Հորմուզի նեղուցը պետք է բաց լինի։ Ռուս-ուկրաինական ճակատի մասին Ռուսաստանի զինված ուժերը հարվածներ են հասցրել Կիևի ռազմաարդյունաբերական օբյեկտներին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից նաև հայտնել են, որ հոբ ուժերը գիշերը Ռուսաստանի երկնքում որսացել եւ ոչնչացրել են 415 ուկրաինական անօդաչու թռչող սարք։ Ուկրաինական զորքը տարբեր եղանակներով պարբերաբար գնդակոծում եւ թիրախում է պահում Ռուսաստանի սահմանամերձ շրջանները, մասնավորապես Բելգորոդի, Բրյանսկի, Կուրսկի եւ Վորոնեժի մարզերը։ Ուկրաինական կողմն արդեն պատասխանել է անօդաչուները կրկին հարվածներ են հասցրել Ռուսաստանի տարածքում գործող նավթային ենթակառուցվածքներին եւ ռազմական նշանակության օբյեկտներին։ Սարատովում ԱԹՍ-ների թիրախում է հայտնվել Ռոսնեֆտի նավթավերամշակման գործարանը, որտեղ հրդեհ է բռնկվել, 1 մարդ զոհվել է, մի քանիսը վիրավորվել։ Վերադառնանք Հայաստան, այժմ
Վերադառնանք Հայաստան, խորհրդարանում հնչած 1000 ու մի վիրավորանքից, հայոյանքից ու թթու խոսքից քանիսն են դատապարտվել ու քննադատվել էթիկայի տեսանկյունից, չգիտենք, դա մնաց 8-րդ գումարման խորհրդարանում։ Օրենսդիրի աշխատանքի նոր փուլում արդեն նախատեսվում է ամբողջ գումարման ընթացքում գործող էթիկայի հանձնաժողով ստեղծել, քննարկել դեպքերը առանձին։ Այստեղ իշխանությունն ու ընդդիմությունը ներկայացված կլինեն հավասար։ Ինչով է հիշվելու արդեն նախորդ գումարման խորհրդարանը, ինչ որ մեկի համար գուցե եւ սուր ելույթներով, մյուսների համար ընդունված օրենսդրական փաթեթներով, շատերին էլ ծեծ ու ջարդով եւ խորհրդարանին չպատշաճող լեքսիկոնով։ 8-րդ գումարման ազգային ժողովում տարին մի քանի անգամ գրանցվում էին դեպքեր, երբ հեռուստադիտողը, ինչպես ասում են, ամոթից գետինն էր մտնում, բաց Ռամբյոնի շուրջ տեղի ունեցող զարգացումների պատճառով։ Խնդիրը գուցե լուծել էթիկայի հանձնաժողովը։ Նմանատիպ ամեն իրադարձությունից հետո գործող օրենքով պետք է ձևավորվի նման հանձնաժողով, որը պիտի քննի կոնկրետ դեպքեր։ Վերջերս օրենքում կատարված փոփոխությունների համաձայն յուրաքանչյուր նոր գումարման ազգային ժողով մշտական հանձնաժողովների հետ միասին պետք է ձևավորի նաև էթիկայի հանձնաժողով։ Իշխող մեծամասնությունը եւ ընդդիմադիր խմբակցությունները ունենալու են հավասար ներկայացվածություն։ Օրինակ, եթե կառավարող մեծամասնությունը կունենա 5 պատգամավոր էթիկայի հանձնաժողովում, 5 պատգամավորներ նաև կունենան ընդդիմադիր խմբակցությունները կրկին իրենց ունեցած մանդատների համամասնությամբ այդ բաշխումը կկատարվի։ Նախորդ կարգավորումը գործնականում արդյունավետ չի եղել, քանի որ յուրաքանչյուր դեպքով հանձնաժողով ստեղծելու հարցը պետք է քննարկվեր ազգային ժողովի լիագումար նիստում, ինչը կարող էր հանգեցնել հարցերի քաղաքականացման եւ քննության օբյեկտ падգամավորի նկատմամբ նախնական գնահատականների ձևավորման, դեռևս միջև որևէ քննություն սկսելը, ասում են նախաձեռնության հեղինակները։ Նախագահությունը հանձնաժողովում յուրաքանչյուր 6 ամիս մեկ փոխվելու է, մեկ նախագահելու է հանձնաժողովում ընդդիմության ներկայացուցիչը, մեկ կառավարող մեծամասնության ներկայացուցիչը եւ այն դեպքում, երբ ընդդիմության ներկայացուցիչը լինելու է հանձնաժողովի նախագահ, փոխնախագահ լինելու է կառավարող մեծամասնությունից եւ հակառակը։ Ենթադրվում է, որ գալիք խորհրդարանում հնարավոր բռնություններն ու ոչ խորհրդարանական պահվածքն ու լեքսիկոնը բացառելու համար պետք է սահմանվեն падգամավորների վարքագծի կանոններ։ Խոսքը վերաբերում է օրենքի մակարդակով սահմանված կանոններին։ Ընդհանրապես պիտի լիներ ազգային ժողովը այն պարտքեր object-ը, որը անսասան պիտի լիներ եւ անհաղորդ պիտի լիներ ընդհանրապես հասարակության դաշտում իրող զուտ հուզական ապրումներին այն իմաստով, որ չպետք է տրվեր պատասխանական հույզերին եւ բռնությանը եւ այլ։ Խնդիրն այն է, որ մինչև նոր խորհրդարանի գումարումը իշխող կուսակցության տարբեր ներկայացուցիչներ օգտագործում են արտահայտություններ, որոնցից ամենակիչը կարելի է ենթադրել, որ ազգային ժողովում սպասվում են թեժ իրադարձություններ, որոնց ընթացքում բառացի հնարավոր է թիրախավորվեն ընդդիմադիրները, այդ թվում ֆիզիկական ուժի մակարդակում։ Ինչպիսի պատժամիջոցներ կունենանք եւ կունենանք արդյոք թե ոչ, թե դա կլինի զուտ պարտավորքի մեթոդով եւ արդյոք կլինի իրական զսպող մեխանիզմ, որպեսզի բակը չբերվի պարլամենտ, այդտեղ ես ունեմ շատ կասկածներ։ Կլինի արդյոք դա թե ոչ, կկարողանա արդյունավետ գործել այդ հանձնաժողովը թե ոչ։ Գլոբալ ինչու է կարևոր խորհրդարանի падգամավորների հավուր պատշաճի պահվածքը։ Իսկ կարևորը, քանի որ հանրության ստվար զանգվածի համար այդ մարդիկ պահվածքի եւ վարքի տեսանկյունից օրինակ են։ Նույնիսկ եթե կոնկրետ падգամավորը խորհրդարանի նիստին հետևողի կողմից հարգանք չի վայելում, միևնույն է, ընկալվում է որպես պահվածքի մոդել։ Եթե հայհոյում է բաց Ռամբյոնի մոտ ելույթ ունեցողը, ուրեմն կարող է հայհոյել նաեւ սովորական քաղաքացին։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։ Հողագործի կիրքը հողի հանդեպ իհարկե երբեք չի կորչում, բայց մարտահրավերների ծավալը մեծանում է, հող մշակելը դառնում ոչ եկամտաբեր։ Որքան էլ որակով ու շուկայում մրցունակ բերք մշակեն, մեկ է, արտահանման ճակատագիրն անորոշ է, ներսում ամբողջը լավ գնով իրացնել է անհնար։ Շատերն են որոշել փակել ջերմոցի դռները, ուրիշ գործով զբաղվել, ավելի քիչ ռիսկային։ Մասիսի Դարակերտ համայնքի այս ջերմոցներում ժամանակին աշխատանքը չէր դադարում։ Այսօր սակայն այստեղ լռություն է, տասնյակ ջերմոցներ դատարկ են, իսկ դրանց մի մասը նույնիսկ այս սեզոնին չի շահագործվել։ Գյուղացիներն ասում են, ստեղծված պայմաններում գյուղատնտեսությամբ զբաղվելը այլևս ձեռնտու չէ։ Դեռ անցած տարի նույն ժամանակահատվածում այստեղ աճեցվում էր նազրվան տեսակի վարունգ։ Ջերմոցատերերի վստահեցմամբ միայն մեկ տնտեսությունը կարողանում էր ամսական մոտ 700,000 դրամ եկամուտ ապահովել։ Սակայն մեկ տարվա ընթացքում իրավիճակը կտրուկ փոխվել է, եկամուտները նվազել են, իսկ ծախսերը աճել։ Բրոկոլի ունենք 800 մետր ցանել էինք գարունը,
որ պետքա ասենք 700-800 դրամով ծախենք, եկավ եղավ 400 դրամ, հետո միանգամից 200 դրամ։ Ու արդեն ինքը մեծացավ, դուրս չգնաց ապրանքը, մնաց ամբողջը հողամասի մեջ։ Ամենամեծ խնդիրներից մեկը գյուղացիների գնահատման մարտադրանքի իրացման հետ կապված դժվարություններն են, երբ բերքը չի վաճառվում կամ վաճառվում է ինքնարժեքից ցածր գնով, արտադրողը հայտնվում է ծանր ընտրության առաջ։ Շատ դեպքերում լոլիկը պարզապես մնում է ջերմոցներում կամ թափվում, քանի որ դրա տեղափոխման եւ պահպանման ծախսերը հնարավոր եկամուտից շատ ավելի մեծ են։ Արտադրության ծախսերը տարեստարի ավելանում են, նշում են գյուղացիները։ Ջերմոցային տնտեսությունների համար զգալի ներդրումներ են պահանջում։ Սերմացու պարարտանյութ բույսերի պաշտպանության միջոցներ, ոռոգում, ջեռուցում եւ աշխատուժ։ Այս ամենին ավելանում է նաեւ հարկային բեռը։ Նրանց խոսքով բարձրացել են հողի հարկն ու գույքահարկը, ինչը լրացուցիչ ֆինանսական ճնշում է ստեղծում տնտեսությունների վրա։ 3 կիլոգրամ վարունգը արժե մի պաչկա սիգարետի, որովհետեւ գինը իջել է այնքան, որ ոչ մեկն էլ չի առնում։ Տանում ենք ապտովոյում 50-60 ռուբլի վերին գլուխը։ Էդել է թե որ հանձնենք, ծախենք լավ է։ Շատ ժամանակ հետ ենք բերում, թափում։ Արտահանումն է, ստեղ որ մարդիկ չեն ուզում, չեն առնում, չես կարա ասես էլի, ինչն է բան, բայց որ դուրս այն ժամանակ դուրս էր գնում, էլի լավ էր։ Ծախվում էր։ Մեծ ֆերմերները կտանեին, ասենք դուրս կհանեին, մենք ստե էլի մեր շուկայով յոլա կգնայինք, կլենտները կտանեին, յոլա կգնայինք։ Վարունգ էինք արել, չնայած չենք վառել, բայց դե էլի ծախս ես անում։ Դարձավ 50 դրամ, 60 դրամ։ Օրինակ ջերմատնային տնտեսություններին տրամադրվում է վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագիր, որտեղ կարող են 1 հեկտարի ավելի մակերեսով ջերմատնային տնտեսություններ ունեցողները դիմել, ստանալ վարկեր եւ դրանցով օրինակ վճարել իրենց գազի, ջրի, էլեկտրոէներգիայի վճարները, կատարել պարտադիր վճարումները, համայնքային բյուջե հարկեր турքերի տեսքով, աշխատավարձներ, դրան հավասարեցված վճարներ։ Ջերմատերերի հաշվարկներով որոշ տնտեսություններ արդեն կրել են 30-ից 100 միլիոն դրամի վնաս։ Այս պայմաններում շատերը հրաժարվում են նոր ցանկ կատարելուց։ Ջերմոցները դատարկ են մնում ոչ թե ցանկության բացակայության, այլ ֆինանսական ռիսկերի պատճառով։ Դարակերտում այս պատկերը ավելի սովորական է դարձել։ Տարիներ շարունակ գյուղատնտեսությամբ զբաղված ընտանիքները վերանայում են իրենց ծրագրերը։ Ոմանք կրճատել են արտադրության ծավալը, մյուսները ընդհանրապես դադարեցրել են գործունեությունը, սպասելով շուկայական պայմանների փոփոխությանը։ Քնարիկ Պետրոսյան, Անդրանիկ Ներկարարյան, ժամը լրատվական։ Եթե անչափահասը դիմել է հանցագործության, ապա քիչ է նրան պատժելը, պետք է նաև փրկել ապագան։ Պետությունը նախատեսում է վերասոցիալականացման նոր մեխանիզմներ մշակել։ Կպարտադրեն համերգների գնալ, գիրք կարդալ, ֆուտբոլ խաղալ, լավ է հնչում, բայց մասնագետներն ասում են նախ պետք է հարկադրանքի աշխատող մեթոդներ մշակել։ Անչափահասների կողմից կատարված ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործությունների դեպքում պատասխանատվության ենթարկելուց բացի պետությունը նախատեսում է կիրառել վերասոցիալականացման այլ մեխանիզմներ եւս։ Այդ իսկ նպատակով կառավարությունը առաջարկում է հստակեցնել դաստիարակչական բնույթի հարկադրանքի միջոցների կատարման կարգը, սահմանելով թե ով եւ ինչպես պետք է վերահսկի դրանց իրականացումը։ Առաջարկվող փոփոխություններից մեկով նախատեսվում է հստակեցնել քրեական օրենսգրքի 105-րդ հոդվածի առաջին մասի կարգավորումը, որով սահմանվում է, որ տեղական ինքնակառավարման մարմնի կամ դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի հսկողությանը հանձնելը ենթադրում է պահանջների կատարման պարտականություն։ Գործող խմբագրությամբ սակայն չի կոնկրետացվում, թե ինչ բովանդակություն կարող են ունենալ այդ պահանջները։ Առաջարկվում է հիշյալ հոդվածում կատարել լրացում եւ հստակեցնել, որ տեղական ինքնակառավարման կամ դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմինը անչափահասին կամ 21 տարին չլրացած անձին կարող է ներկայացնել նաև կրթական, մարզական, մշակութային կամ հանրային ծրագրերին կամ միջոցառումներին մասնակցելու վերաբերյալ պահանջներ։ Այլ կերպ, առաջարկվում է նշված մարմիններին վերապահել անձի վրա կրթական, մարզական, մշակութային կամ հանրային ծրագրերին կամ միջոցառումներին մասնակցելու պարտականություն դնելու լիազորություն։ Փաստաբանների գնահատմամբ գաղափարը դրական է, սակայն դրա արդյունավետությունը կախված կլինի ոչ այնքան փոփոխությունների ընդունումից, որքան գործնական կիրառությունից։ Եթե վերահսկողություն ու դաստիարակչական աշխատանք
աշխատանքը ձևական լինեն, ապա ակնկալվող արդյունքը դժվար թե ապահովվի, իսկ անհատական մոտեցման դեպքում ըստ մասնագետների հնարավոր կլինի նվազեցնել կրկնահանցագործությունների ռիսկը։ Այստեղ մենք շատ կարևոր հարց ունենք դիտարկելու, թե որքանով են երաշխիքները պահպանվելու, դա է հիմնական հարցը լինելու։ Երաշխիքները ավելի շատ կախված են նրանից, թե ցանկացած հարկադրանքի բնույթի գործողություն, որը պետք է կատարվի, դաստիարակչական, կլինի կրթական, կլինի այլ սոցիալիզացման հետ կապված, սա պետք է հստակ աշխատանք լինի եւ ուղեկցվի անչափահասի անհատական աշխատանքով։ Այսինքն չլինի զուտ օրենսդրական փոփոխություն եւ որևէ իրական աշխատանք չլինի։ Մասնագետները պնդում են, որ երբեմն անչափահասները հանցագործություն են կատարում ընկերական շրջապատի ազդեցության տակ ընկնելու պատճառով։ Միևնույն ժամանակ մասնագետները հիշեցնում են, որ այսպիսի միջոցները դատական պրակտիկայում դեռևս հազվադեպ են կիրառվում։ Անպատասխան աշխատակիցների աշխատանքը պետք է տանեն, որպեսզի քրեական ենթամշակույթը զարգացում չապրի Հայաստանում։ Կոնկրետ անչափահասների մոտ մի այդպես շրջան կա, որ այդ շրջանում անչափահասները փորձում են ամեն ձև հակադրվեն իրենց ծնողներին, տեղական ինքնակառավարման կամ ոստիկանության աշխատակիցներին, առավել եւս։ Տվյալ դեպքում կարծում եմ վերահսկողությունը պետք է համաչափ լինի։ Մասնագետների գնահատմամբ առաջարկվող փոփոխության հաջողությունը կախված է լինելու ոչ միայն իրավական ձևակերպումներից, այլև նրանից, թե գործնականում որքան հետևողական, անհատական եւ համաչափ աշխատանք կիրականացվի անչափահասների հետ։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։ Հիմա փոքրիկ դատարային մասին, թե ինչ ունենք հաղորդման երրորդ հատվածում։ Կարծել է Փաշինյանն է, պարզվել է պրանկերներեն, մի հեռախոսազանգի պատմություն։ Հայկական վարորդական իրավունքը Միացյալ Էմիրություններում, արաբականն էլ այստեղ անխոչնդոտ կճանաչվեն։ Եվ այրուծին քնեցրին չարտնացավ կենթանաբանականի բարձաբանումը, կենթանապաշտպանների արձագանքը։ Առավելապես կայուն երկինք, ավելին քիչ ուշ։ Սա ժամի հիմնական թողարկումն է, բարի վերադարձ։ Արցախի մշակութային ժառանգությունը օր-օրի քանդվում ու ավերվում է։ Պատերի հետ կռիվ տալով թշնամին փորձում է ջնջել պատմությունը։ Ինչ ենք անում մենք ունեցածը գոնե վավերագրելու համար։ Հայկական մշակութային արժեքների պաշտպանությանը վերաբերող նյութերը միջազգային հարթակներում ներկայացնելու նպատակով դրամահավաք է սկսվել։ Հավաքագրված միջոցներն օգտագործվելու են փաստահավաք զեկույցների պատրաստման, միջազգային հարթակներում դրանց տարածման, ինչպես նաև տեղեկատվական հատուկ ձեռնարկների հրատարակման համար։ Դրան զուգահեռ մենք նախատեսում ենք փոքր դահլիճների հրատարակում իրականացնել։ Ինքը քառորդական հատուկ ձեռնարկներ են, որտեղ ոչ համապատասխան փաստերը Արցախի մշակութային ժառանգության հետ կապված, ոչ միայն վերջի ժամանակաշրջանի, այլ առհասարակ, ու իր մեխանիզմը այնպես է, որ ընտրվում է կոնկրետ մեկ կամ մի քանի հուշարձան կամ որևէ բնակավայր եւ արձանագրված բոլոր կետերի մասին շատ համառոտ տեղեկատվություն դրվում։ Կենթանաբանական այգում նախօրեին անկած առյուծը տասնյակ հիվանդություններ ուներ։ Մասնագետները թվել են կենթանու հիվանդությունները, որոնք էլ համարում են անկման պատճառ։ Մյուս կենթանիները ժամանակավորապես գտնվում են կարանտինային տարածքում, որտեղից ադապտացիոն շրջանն անցնելուց հետո կտեղափոխվեն այգու ազատավանդակներ։ Այս եւ այլ լուրեր մեկ տեսաշարով։ ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը պատրաստ է օգնել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին ամենայն հայոց գարեգին երկրորդ կաթողիկոսին գահընկեց անելու հարցում հայտնել է ռուսական առաջին ալիքը հրապարակելով տեսանյութ։ Ֆերիդուն Սինիրլիօղլուն կարծել է, թե հեռախոսով զրուցում է Փաշինյանի հետ, մինչդեռ կապի մյուս կողմում եղել են պրանկերներ Վովան ու Լեքսուսը։ ԵԱՀԿ պաշտոնյան անկեղծացել է խոստանալով մեջբերում անել հնարավոր ամեն բան։ Սահմանադրական դատարանը ազգային ժողովի ընտրությունների վերաբերյալ որոշման հիմնավորումներում առաջարկել է նախընտրական շրջանում սահմանափակել պետական բյուջեից չնախատեսված սոցիալական վճարների իրականացումը։ Բարձր Ադյանը նշել է, որ ընտրություններին մոտ ժամանակահատվածում իրականացվող նման ծրագրերը կարող են գնահատվել որպես սոցիալական կաշառք։ Դատարանը նաև ընդգծել է իրավապահների քաղաքական չեզոքության, անմեղության կանխավարկածի պահպանման և ընտրական գործընթացի նկատմամբ հանրային վստահության կարևորությունը։
Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին պատկանող առյուծը կենդանաբանական այգի տեղափոխվելու համար քնեցվել էր, դրանից հետո սակայն չի արթնացել, կենդանին անկել է։ Կենդանաբանական այգուց փոխանցում են, որ էգ առյուծն ունեցել է մեծ տարիք, ուղեկցվող հիվանդություններ, ինչն էլ արձանագրվել է հերձման ակտով։ Կենդանու օրգան համակարգերը, փայծախը, լյարդը, թոքերը, սիրտը եղել են ախտահարված։ Դեղապարկում արկա են եղել խոլեցիստիտային փոփոխություններ, որովայնի խոռոչում ազատ հեղուկ, ունեցել է նաև ճարպակալում։ Չնայած պաշտոնական պարզաբանումներին մի խումբ կենդանասերներ հայտարարել են անկախ փորձաքննության պահանջի մասին, նշելով նաև, որ հարցը հասցնելու են մինչև իսկ միջազգային բնապահպանական օրակարգ։ Քաջարան-Ագարակ ճանապարհահատվածում Հայաստանում առաջին անգամ կամուրջների հեծանների մոնտաժն իրականացվել է Կախովի հեծանատեղադրիչ կայանքի կիրառմամբ։ Ճանապարհային դեպարտամենտից են տեղեկացնում։ Ծրագրի ավարտից հետո ճանապարհին միջին երթևեկության արագությունը կհասնի 80 կմ/ժ, իսկ ուղևորության ժամանակը կկրճատվի 35-ից 40 րոպեով։ Արաբական Միացյալ Էմիրություններում ոչ բնակության նպատակով գտնվող հայաստանի քաղաքացիները, ինչպես նաև մեր հանրապետությունում ոչ բնակության նպատակով գտնվող էմիրությունների քաղաքացիները կարող են անարգել երթևեկել իրենց ազգային վարորդական վկայականներով, տեղեկացնում են ներքին գործերի գերատեսչությունից, հավելելով, որ երկրներում բնակության նպատակով գտնվելու դեպքում վկայականի փոխանակման համար դիմող անձինք այսուհետև ազատվում են այդ գործընթացի շրջանակում նախատեսված տեսական եւ գործնական քննություններ հանձնելու պարտավորությունից։ Ավտովթար Արարատի մարզում Երևան-Երասխ ավտոճանապարհի 18-րդ կիլոմետրի հատվածում բախվել են Ford Transit, Dodge եւ Hyundai Sonata մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով վերջինը բախվել է երկաթե արգելապատնեշներին։ Դեպքի վայրից ֆոտոլրագրող Շամշյանը հաղորդում է, որ վթարի հետևանքով 3 հոգի, որոնցից մեկն անչափահաս, մարմնական վնասվածքներով տեղափոխվել են մոտակա բժշկական կենտրոն։ Վիրավորներից մեկը մահացել է, քննչականում նախաձեռնել են քրեական վարույթ։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Հիմա եղանակային կանխատեսումների ժամն է, մեզ է միանում Լիլի Հովերը։ Բարերեկո եղանակի տեսության հովանավորն է իտալական ունիկալ ապրանքանիշը, իր որակյալ և գերխնայող գազի կաթսաներով։ Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում, ունիկալ տարվա բոլոր եղանակներին։ Մետեոաշխարհն Հայաստանում։ Մեր երկրի մեծ մասում նոր օրը կանցնի առավելապես կայուն պայմաններում։ Տեղումներ կանխատեսվել են միայն հյուսիսային գոտիներում։ Առաջիկա օրերին ջերմաստիճանը կբարձրանա մոտ 8-ից։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոց-Ձորի լեռնային գոտիներում կդիտվի 20-ից 26 աստիճան։ Վայոց-Ձորի և Արագածոտնի նախալեռներում սպասվում է 28-ից 34, Լոռիում 23-ից 28, Տավուշում 26-ից 30 աստիճան, Հարերատում, Արմավիրում, Սյունիքի հովտային գոտիներում վաղը ցերեկը սպասվում է առավելագույնը 34 աստիճան, Սյունիքի նախալեռներում կդիտվի 23-ից 26, Երևանում օրը կանցնի առանց ստեղումների, այս գիշեր սպասվում է 16-ից 18, ցերեկը 30-ից 33, երեկոյան 24-ից 26 աստիճան։ Ժամի հիմնական թողարկումն ավարտված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։